Armenia Today լրատվական կայք, Արաքսա Սնխչյան։ Պարոն Ավինյան, մեր լրատվական կայքի բազմաթիվ հարցումներից երևանցիների շրջանում մի քանի հարցեր ենք հասցեագրել, որոնք կուզենայի բարձրացնել և որոնց շուրջ հետաքրքիր է ձեր կարճաժամկետ և երկարաժամկետ տեսլականները։ Նկատի ունեմ կարճաժամկետ մոտավորապես մեկ կտրվածքով ինչ եք պատկերացնում և 3-ից 5 տարի մոտավորապես հետո ինչ եք տեսնում տվյալ բնագավառում և ռազմավարությունը, եթե հնարավոր է, դրա շուրջ պարզաբանեք։ Հարցերը հետևյալն են, օրինակ, ինչ փուլում է այս պահին Նուբարաշենի աղբավայրի այլ ենթակառուցվածքով փոխարինելու ձեր հայտարարությունը, այդ նախագիծը արդյոք սկսել եք կյանքի կոչել, թե ոչ, և 5 տարի հետո ինչ կունենանք աղբավայրի հետ կապված, ինչպիսի լուծումներ եք նախատեսում տրանսպորտի որակի, գերծանրաբեռնվածության, լիցքաթափման, հասանելիության համար, որովհետև մարդիկ բողոքում են այդ խնդիրներից, և կրկին ինչ եք տեսնում 5 տարի անց։ Մեր թղթակիցները իհարկե բողոքում են Վեոլիա ջրի, քիչ առաջ խոսեցիք, բայց մեր թղթակցի հետ զրույցում հայտարարել էիք, որ չեք բացառում, որ Վեոլիա ջուրը նույնպես հնարավոր է պետականացվի, եթե բողոքները շարունակվեն։ Հետաքրքիր է, թե այս ուղղությամբ ինչ եք մտածում և հակասություն չեք տեսնում ձեր կարծիքի, ձեր տեսլականի և քաղաքացիների գնահատականի մեջ, արդյոք չափանիշների գնահատման վերափոխում, վերանայում չեք նախատեսում։ Եվ փողոցային հարցումները, փողոցային առևտուրը նույնպես, որ այս օրերին շատ ավելի աչքի է ընկնում, նախատոնական օրերին, հետաքրքիր է, թե ինչպիսի լուծումներ եք տեսնում, օրինակ, հնարավոր է, որ ինչ-որ արտոնյալ պայմաններում կարողանաք տեղ հատկացնել մարդկանց այդ առևտուրը իրականացնելու համար։ Եվ Աջափնյակի մետրոյի հետ կապված, գիտեմ, որ ուզում եք խոսել, նկատի ունեմ, գումարներն ուղղել եք այլ ուղղությամբ, հետաքրքիր է, թե մետրոյի նախագծում փոփոխություն տեղի ունեցել է, թե չէ, արդյոք կապալառու է փոխվել, արդյոք երկիր է փոխվել, որի հետ կհամագործակցեք։ Եվ այլն։ Շնորհակալ եմ, իրականում տենց այն սկզբի խոսքս, որ չասացի, երևի տենց մի 30%-ը ձեր հարցերը փակում են, և ես այդ առիթը կօգտվեմ և կխոսեմ բոլոր հարցերից։ Նախ սկսեմ Աջափնյակի մետրոյից, որովհետև շատ տարատեսակ լրատվական դաշտում տեղեկատվություններ հայտնվեցին այն մասին, որ Աջափնյակի մետրոյի ծրագիրը, չգիտեմ, խափանվել է, փոխվել է, նմանատիպ բան չկա։ Նախ ուզում եմ վստահեցնել, որ Աջափնյակի մետրոյի կայարանի նախագիծը բոլոր փորձաքննությունները անցած պատրաստ է։ Եվ մասնավորապես այդ փորձաքննություններից մեկը, պարզ փորձաքննությունը մեկից ավել տարի է տևել։ Այսինքն ինքը բավական բարդ պրոցես է եղել և շատ երկար մեկնաբանություններով վերադարձվել է նախագծողին, նախագծողը ինչ-որ բաներ արձագանքել է, այդ պրոցեսը տևել է մեկ տարուց ավել։ Եվ Աջափնյակի մետրոյի կայարանը հաջորդ տարի, այս մետրոյի կայարանի այդ նախագծի հիմքով պատրաստվելու է կառավարության հատուկ որոշում, որով որ մենք իրականացնելու ենք նախագծի FIDIC կառավարման մոդել, որը որ, այսպես ասած, այս տեսակ մեծ նախագծի համար երևի թե ամենահարմար տարբերակն է։ Մենք ներգրավելու ենք տեղ հսկող, ինժեներական տեղ հսկող, ով ունի նմանատիպ փորձ այս տեսակ ծրագրեր կառավարելու, և որպեսզի կրկին արձանագրենք, մետրոյի կայարանը Աջափնյակի, մենք մեր օրենսդրությունը նույնիսկ այս տեսակ նախագծի հետ նախկինում առնչություն չի ունեցել, այս որակի, այս բարդության։ Եվ հիմնականում ժամանակային հետաձգումները դրա հետ են կապված, և կարծում եմ ավելի լավ է մենք մի փոքր ժամանակ, ավել ժամանակ ծախսենք այս նախագծային փուլերի վրա, գրագետ տեղ հսկողություն ունենալու վրա, որպեսզի հետագայում արդեն շինարարության ընթացքում կարողանանք կառավարումը ամբողջապես որակային տեսանկյունից և ժամանակային տեսանկյունից պահել վերահսկողության տակ։ Աջափնյակի մետրոյի կայարանի հետ կապված ընդհանուր մոտեցումը սա է։ Եվ հաջորդ տարի մենք ունենալու ենք հատուկ կառավարության որոշում Աջափնյակ մետրոյի կայարանի նախագծի հետ կապված։ Ինչ վերաբերում է տրանսպորտի որակին, տրանսպորտի որակի հետ կապված մենք ամեն տարի ինչ որ նոր մի ծրագիր իրականացնում ենք, մասնավորապես այս տարի իրականացրել ենք, արդեն իսկ կնքել ենք պայմանագիր 45 նոր տրոլեյբուսների գնման առումով, 12 մետրանոց, որոնք որ չափերով նույն մեր ման ավտոբուսների չափի են, եւ նրանք մատակարարվելու են 2026 թվականին առաջին կիսամյակում եւ մտնելու են գծեր, որը որ մեր տրոլեյբուսային ցանցի ամբողջական հին շարժակազմը դուրս է գալու եւ հետեւապես մենք կարելի ասել հին շարժակազմից արդեն ավտոբուսները, միկրոավտոբուսները, չգիտեմ, պազիկները, Hyundai-ները, դրանք բոլորը, գազելները, բոլորը մաքրել էինք հները։ Հիմա վերջին մեր հանրային տրանսպորտի, վերգետնյա հանրային տրանսպորտի շարժակազմերում տրոլեյբուսներն են, որ մնացել են որոշ տեղերում հին շարժակազմերով, շարժակազմերը եւ ավելանում են, այսինքն գիծել է ավելանում եւ այդ բոլոր հին տրոլեյբուսները դուրս են գալիս կազմից։ Տրանսպորտի ոլորտում իրականացրել են կանգառների նոր կահավորումներ եւ եթե նկատել եք, արդեն որոշ կանգառներում կան էլեկտրոնային էկրաններ, որտեղ որ երևում է մեր համակարգով ավտոբուսների ժամանման բներ, այսինքն դու հստակ արդեն կանգառում ես կարողանում տեսնել, թե քանի րոպեից է ավտոբուսը գալու, եւ սա հիմնականում այն մարդկանց համար է, ովքեր որ չեն օգտվում սմարթ հեռախոսներից, սմարթ էլեկտրոնային միջոցներից, որովհետեւ այդ միջոցներից օգտվողները հստակ արդեն գիտեն, որ օրինակ Yandex Maps-ում այդ ամբողջ տեղեկատվությունը հասանելի է ավելի քան 1 տարի առաջ։ Տրանսպորտի ոլորտում մենք ավելացրել ենք ավտոբուսային գծերի քանակը Երևան քաղաքում եւ շարունակելու ենք դա անել, որովհետեւ առաջին հերթին հետիոտնին առաջնահերթություն տալը եւ երկրորդ հերթին հանրային տրանսպորտին առաջնահերթություն տալը այլընտրանք չունի։ Եւ իրականում մենք պետք է գիտակցենք, որ նաև խցանումների կառավարման տեսանկյունից եւ մենք պետք է որոշակիորեն մեր շարժակազմերը ավելացնելով մարդատար ավտոմեքենաներից մարդկանց տեղափոխենք դեպի հանրային տրանսպորտ։ Սրա մասին է նույն Աջափնյակի կայարանի կառուցումը, սրա մասին է նոր գնվող տրոլեյբուսները 45-ը, սրա մասին է 250 18 մետրանոց ավտոբուսների գնումը, որը պետք է իրականացնենք մոտ 2 տարի հետո։ Եվ կարծում եմ, այս ոլորտում մենք միջնաժամկետում, ձեր ասած, 3-ից 5 տարի հետո ունենալու ենք վերջնականացված հանրային տրանսպորտի բարեփոխում, ունենալու ենք ամբողջական շարժակազմ, որը որ պլանավորված էր այս քաղաքը սպասարկելու համար, եւ ունենալու ենք ընթացքի մեջ Աջափնյակի կայարանի շինարարություն։ Ինչ վերաբերում է Նուբարաշենի աղբավայրին, Նուբարաշենի աղբավայրում վերջին շրջանում, կարճաժամկետ են ասեմ, վերջին շրջանում մեծ ծավալի աշխատանք է արվել, կանոնակարգվել են բոլոր ավտոմեքենաների մուտքերը, որոնք որ ժամանակին, այսպես ասած, ինչ որ անկանոն ձևով տարբեր ընկերություններ, տարբեր բեռնատարներ էին մտցնում Նուբարաշենի աղբավայր եւ այնտեղ աղբ թափում։ Այդ ամեն ինչը կանոնակարգված է, բոլոր գումարները ուղղվում են նոր աղբավայր ՓԲ, այսինքն մուտքի համար հստակ գին է սահմանված, կահավորված է ամբողջ աղբավայրը, տեսախցիկներ են դրված, լուսավորված է։ Շուտով հունվար ամսին երևի թե այց կիրականացնեմ եւ նաեւ կցուցադրեմ, թե ինչ է արվել այս փուլում։ Իսկ միջնաժամկետ եւ երկարաժամկետ ծրագիրը այսօր արդեն իսկ հայտարարեցինք, որ Նուբարաշենի հարակից տարածքում կենցաղային թափոնների կառավարման նոր գործարանի կառուցման երկփուլ մրցույթը հայտարարված է եւ այդ երկփուլ մրցույթի ժամկետն է մինչեւ մարտի 27-ը։ Հետեւապես մեր բոլոր գործընկերներին, միջազգային գործընկերներին, ովքեր որ ունեն այս ոլորտում փորձ, աղբի վերամշակման, աղբի կառավարման ոլորտում փորձ, մենք խնդրում, խրախուսում ենք, որպեսզի մասնակցեն այս մրցույթին եւ դրան զուգահեռ նաեւ, բացի այս պրոցեսից, քանի որ սա նույնպես կարևորագույն մեր նախընտրական խոստումներից մեկն է եղել, մենք իրականացնում ենք տարածքային կառավարման նախարարության գործընկերների հետ եւ միջազգային ֆինանսական կառույցների հետ զուգահեռ ծրագիր, որը որ նույնպես, այսպես ասած, մեր երկրորդ հնարավորությունն է այս ոլորտում լուծում տալու։ Որ ճանապարհով մենք ամենաարագ եւ արդյունավետ լուծումը ստանանք, մենք այդ ճանապարհով ենք շարժվելու։ Շնորհակալ եմ։ Փողոցային առևտուրը, հարգելի գործընկերներ, ինքը տենց, ոնց ասեմ, ինքը օրինական գործունեություն չի, այսինքն ավելի հարմար պայմաններ ստեղծել անօրինական գործունեության համար չեմ պատկերացնում ուղղակի։ Ներեք, չեմ ուզում շատ երկարացնել, բայց հարցս վերաբերում էր նրան, թե արդյոք քաղաքին պատկանող որևէ տարածք կամ տարածքներ հատկացվելու են այդ մարդկանց, որովհետև իրենք այլընտրանք չունեն պարզապես։ Տարատեսակ լուծումները, որոնք որ առաջարկվել են, այն շահութաբերությունը չեն ապահովում ձեր ասած մարդկանց համար եւ այդ պատճառով նրանք շարունակաբար մերժում են այդ առաջարկները, որովհետև փողոցային առևտուրը, ինչպես նշեցի, անօրինական գործունեություն է, մենք շարունակելու ենք դրա դեմ պայքարել։ Շնորհակալ եմ։